Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի պաշտոնական այցը Սուրբ Աթոռ մեկնարկել է Ֆրանցիսկոս Պապի հետ այսօր առավոտյան տեղի ունեցած առանձնազրույցով։ Հանրապետության նախագահը շնորհակալություն է հայտնել սրբազան քահանայապետին Հայաստանի և Սուրբ Աթոռի միջև ձևավորված բարձր մակարդակի ու կառուցողական երկխոսության համար։ Որպես Սուրբ Աթոռում Հայաստանի առաջին դեսպանից համար հոգեկան մեծ բավարարվածություն և պատիվ է առաքելական պալատ վերադառնալն, ասել է Հայաստանի նախագահը, նշելով, որ առանձնակի հպարտության ու ջերմության բեյշում 1999 թվականի մարտին Վատիկանի գրադարանի Սիքստինյան Սրահում Հայաստանում քրիստոնեությունը պետական կրոն հրճակելու 1700-ամյակի տոնակատարության շրջանակներում բացված Հայաստան-Հռոմ 2000 տարվա հարաբերություններ խորագրով ցուցահանդեսը ի նշանավորում պատմական ու մշակութային հարուստանցյալի։ Նախագահ Սարգսյանի խոսքով 2021-ը հատուկ տարի է հայ-վատիկանյան հարաբերությունների համար, հաշվի առնելով Սուրբ Հովհանես Պողոս II-ի և նորին սրբության Հայաստան այցերի հոբելյանական համապատասխանաբար 20-րդ ու 5-րդ տարիները։ Այդ պատմական այցելությունները մշտապես վառ կմնան հայ ժողովրդի սրտում և մտքում, մասնավորապես ասել է նախագահ Սարգսյանը, նույն գծել Ֆրանցիսկոս Պապի սկզբունքային դիրքորոշումը հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Նախագահը երախտագիտությամբ նշել է, որ մեր երկրի համար ծանր ու դժվարին մարտահրավերների այս փուլում Վատիկանը համերաշխության ձեռք մեկնեց մեր պետությանն ու ժողովրդին։ Դրա լավագույն վկայությունն են Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած պատերազմի օրերին ու դրանից հետո Ֆրանցիսկոս Պապի հնչեցրած խաղաղության ուղերձներն, ինչպես նաև հայ ռազմագերիներին ազատ արձակելու կոչը։ Իդեպ Ֆրանցիսկոս Պապի հետ պաշտոնական առողջությանը ներկա է գտնվել Հայաստանի Հանրապետության առաջին տիկին Նունե Սարգսյանն, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության նախագահի որդին Վարդան և Հայկ Սարգսյանները։ Իտալիայից շրջանակում Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը տիկնոշ Նունե Սարգսյանի հետ հայկական մշակութային ու հոգևոր արժեքների ժառանգության ամենակարևոր օջախներից մեկում Վենետիկի Սուրբ Ղազար կղզում մասնակցել է 2021 թվականի Ավրորա մրցանակի շնորհման արարողությանը։ Ավրորա համաշխարհային մարդասիրական ամենամյա մրցանակը 6-րդ անգամ անցկացվող մրցանակաբաշխության ընթացքում շնորվել է մարդու իրավունքների պաշտպան Ջուլիան Լուսենգեին։ Մրցանակաբաշխությանը հաջորդած պաշտոնական ընթրիքի ժամանակ նախագահ Սարգսյանը շնորհակալություն է հայտնել Ավրորա մարդասիրական նախաձեռնության հիմնադիրներին, նշելով, որ Ավրորա մեկնարկից ընդամենը մի քանի տարի անց դարձել է ոչ միայն կարևոր իրադարձություն, այլև կարևոր ինստիտուտ։ Երախտագիտությունս եմ հայտնում այն անձանց, ովքեր սկսեցին այս գաղափարն ու այն դարձին մեծ նվաճում։ Ավրորայի հիմնադրումն արդեն իսկ մեծ նվաճում է, ասել է նախագահը։ Մոսկվայում կայանալիք Հայաստանի, Ռուսաստանի, Ադրբեջանի հոգևոր առաջնորդների հանդիպման օրակարգում տարածաշրջանային մարտահրավերներն են, այս մասին նշել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Եսայի Քահանա Արթենյանը։ Օրակարգին ծանոթ չենք, երբ կլինի հանդիպում, օրակարգի հետ կապված լրացուցիչ կծանոթենք, միայն կարող եմ ասել, որ հանդիպմանն անդրադարձ կլինի տարածաշրջանային այսօրվա մեր մարտահրավերներին։ Հարցին, թե հանդիպումը կոնկրետ որոնն է տեղի ունենալու, Տեր Եսայի Քահանան նշել է, որ դեռ հստակ չէ։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդոլահյանը մոտ ապագայում կլինի Հայաստանում և Ադրբեջանում, այս մասին Իրանի արտգործնախարարը տեղեկացրել է ռուսական հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ Հարևանների ներառյալ հյուսիսային հարևաններին ուշադրության կենտրոնում պահել է Իրանի նոր կառավարության արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է Հայաստանն ու Ադրբեջանը, Իրանի լավ հարևաններն են, հետևաբար մենք չենք կարող աշխատել միմյանց դեմ։ Իրանի արտաքին քաղաքականությունը բալանսավորված է, ասել է Իրանի արտգործնախարարն, ավելացնելով, որ պատրաստվում է հարմար ժամանակ այցելել Հայաստան ու Ադրբեջան։ Վրաստանի իշխանությունները բացառում են Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին ու Ուկրաինային արտահանձնելու տարբերակն, այս մասին երկու շաբթի հայտարել է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Բացառվում է, ես 100%-ով վստահ եմ, որ Սահակաշվիլին ոչ ոք ոչ մի տեղ չի փոխանցի առաջին հերթին, դա ոչ ոք չի պահանջում։ Առնվազն 6 տարուց նա կարողանա գնալ ցանկացած երկիր, ասել է Ղարիբաշվիլին, պատասխանելով Ուկրաինային արտահանձնելու հավանականության մասին հարցին։ Ազգերի լիգայի եզրափակչում հաղթողի կոչումն էին վիճարկում Իսպանիայի և Ֆրանսիայի հավաքականները, թիմերն ընդմիջման գնացին առանց միմյանց դարպասը գրավելու։ Հանդիպան հաշվը բացվեց միայն 64-րդ րոպեին, Իսպանիայի կազմում գոլի հեղինակ դարձավ Օյարզաբալը։ Ընդամենը 2 րոպե անց Կիլիան Մբապեի փոխանցումից հետո Կարիմ Բենզեման հավասարեցրեց հաշիվը ֆրանսիացիներին, հաղթանակ պարգևեց հենց Մբապեն, աչքի ընկնելով հիմնական ժամանակի ավարտից ընդամենը 10 րոպե առաջ։ Այսպիսով Դիդիե Դեշամը ևս 1 տիտղոս նվաճեց իր սուպեր թիմի հետ։